Բարև ձեզ, ես Հովհաննես Գևորգյանն եմ, տարիքս 33։ Ծնվել եմ Երևանում, միջնակարգ կրթություն ունեմ, մասնագիտություն չունեմ։ Իմ գործը շատ եմ սիրում ու դրանից բացի շատ պատասխանատու գործ է։ Սիրում եմ իմ աշխատանքը, նամանավանդ վարորդություն։ Այս կառը ամեն մեկի գործը չի, ասենք շատ պատասխանատու գործ է, որ ասենք ինչ-որ լինի, ասենք քո պատճառով վնաս չտաս ուրիշին, բան այդ սաղ ամեն ինչը հաշվի առնելով։ Երգերաշտությամբ զբաղվել եմ դեռ փոքրուց, մանկուց ու հաճախել եմ երգի խմբակ, բայց հետո ոճս փոխեցի, տեսա ինձ ռեպի մեջ։ Ասենք շատ եմ սիրում Թուփակ, հենց իր երաժշտության տակ եմ ընտրել այդ երգը։ Ինձ թվում է լավ է ստացվել։ Ես X Factor-ի հետ մեծ հույսեր ունեմ, հույսերը շատ եմ, որ անցնեմ, և եթե անցնեմ երկրորդ փուլ, նախատեսել եմ մի երգ հենց X Factor-ի մասին նվիրված, ինձ թվում է, որ շատ ուրախանան այդ լսելով ու իմ կարծիքն է, որ X Factor-ի մասին այդ ձև երգ չեն գրել։ Բարև ձեզ։ Ողջույն կներկանաք։ Ես Հովհաննես Գևորգյանն եմ, կեղծանունս Հովո Վոլֆ։ Հովո Վոլֆ, Գայլ։ Գայլ։ Շատ հետաքրքիր։ Կեղծանունը։ Հովո Վոլֆ։ Հովո Վոլֆ, հասկացանք, բայց կեղծանուն թե մականուն, այսինքն կեղծանուն ինչ որտեղ ելույթ եք ունենում այդ անունով, թե ուղղակի ձեզ կոչում են Գայլ ու թարգմանել եք անգլերեն։ Ամ կոչում են Գայլ։ Ամեն չաթերում գրում եք Վոլֆ։ Այո։ Լավ, հասկացա։ Իսկ անձնական կյանքից ամուսնացած եք, ունեք ընտանիք։ Այո։ Շատ լավ, ողջունում են ձեր գործունեությունը։ Շնորհակալություն։ Ձեր ընտանիքը, քո ընտանիքը ողջունում է քո գործունեությունը։ Այո, իհարկե։ Ստեղծագործական։ Իհարկե։ Կան գործեր, որոնք օրինակ նվիրված են հենց ձեր կնոջը։ Կնոջը չէ, բայց երեխայիս հա։ Երեխային, հա, բալիկել ունեք, շատ լավ։ Ինչի մասն եք հիմնականում ստեղծագործում։ Տարբեր, կյանքի, այս մեր ապրիլյան պատերազմի նվիրված զինվորներին։ Այսօր կատարելու եք ձեր ստեղծագործությունը։ Սեր առաջին հայացքից։ Եվ սա ում է նվիրված, եթե ոչ ձեր կնոջը։ Հա։ Դե։ Լավն էր, լավն էր։ Շատ լավ Հովհաննես։ Լսենք։ Նվիրվում է բոլոր սիրահարներին։ Grazie։ Առաջին ասքից ես քեզ տեսելով ես քեզ սիրեցի ու քեզնով տարվեցի ու իմ հոգին երջանկությունը լցեց եւ իմ հոգին քեզնով միշտ գրեց ես այդտեղ արդեն օր հասկացա թե ինչ է նշանակում սեր առաջին ասքից եւ կյանքս այդտեղ քո դրուկ փոփոխվեց ու քո սերն իմ սրտուն գանում բերեց ես դարձա երջանիկ մի մարդ խորոքում աշուն էր մշտիրում իսկ հիմա արդեն աշուն էլ չկա երջանկությունը սրտիս մեջ ապշտիրում իսկ հիմա արդեն սիրում եմ ես նրան ու կյանքս իմ տվել եմ ես նրան սիրո կրակով սիրտս պատված ապյուները ու քեզով ես միշտ խենթացած աստուծո ես գոհ եմ որ գտել եմ իմ սիրուն եւ չեմ մնացել կարոտ այդ սիրուն
Սեր կոչվածը ապրում էին մոքում Ինչպես շատ մարդկանց սրտում Սիրո մեջ դու պետք է անկես լինես Սիրո մեջ դու պետք է դու զգուշ վարվես Որ չկործանես նրան Պետք է անկեղծ սիրես Եվ ես քեզ տեսելով գլուխս կորցրած Ուրախությունից մի պահ ընթացած Կյանքս փոխվել է քո սիրուց արթած Եվ դարձել է մի սիրո արկած Քո աչքերում տեսնում եմ ես փայլ Քո ակաժերում լսվում է դայլալ Եվ չեն տեսնում ոչ մի բան մռայլ Ուզում եմ ապուրել շուրթերդ քո ալ Սերը մարդուն դարձնում է բարի Սերը մարդուն դարձնում է քաջարի Եվ չի Ամփուրեց, Շուշանի կամանչեց Ուրախությունի ջպտում ես ամենուր Սիրո գետը փոթորկում Սենի սրտից է դատարկում Ու նրա տեղը անդադար բերում Վերքեր է կուտակում Սիրող աշկերը մնում են միշտակում Սիրող աշկերը մնում են միշտակում Սիրող աշկերն են արտակարգ տեսնում Կեքի իմաստը սիրո տանջանքում Սիրո մեջ դու պետք է անկեղծ սիրես Սիրո մեջ դու պետք է դու զգուշ վարվես Որ չկործանես նրան Պետք է անկեղծ սիրես Միասին Սիրո մեջ Անկեղծ սերը ծիծաղ է առաջացնում Շուշանի Սիրո մեջ դու պետք է անկեղծ լինես Սիրո մեջ դու պետք է դու զգուշ վարվես Որ չկործանես նրան Պետք է անկեղծ լինես Ես ոյրիկը չդիմացանք Սիրահարված մարդու կյանքում Փոփոխվում է ամեն մի բան Եվ կյանքը դառնում է հիասքանչ Եվ կյանքը դառնում է փարթամ ու կանաչ Երկու հայավ դնդիմաց կանգնած Շփոթվածում մի քիչ կաշկանած Նայում են իրար շատերն ամաչում Խտի թելադարձը մի կերպ արտահայտվում Մարդը պետք է սիրի ու սիրվի Եվ կնկատի թե ինչ կկատարվի Ու պետք է կարողանա այնպես անի Որ սիրով է հենց միշտ օգտվի Սեր կոչված առաջին հայացքից Համակրակ է բխում քո սրտից Սիրահարվում ես ու երջանկանում Թեկուզ և սիրում ես և չես հատայտվում Ես կասեմ հալա լահով է Եվ կնկատի թե ինչ կկատարվի Ու պետք է կարողանա այնպես անի Որ սիրով այլնից միշտ օգտվի Եվ ես քեզ սիրում եմ խնդի պես Ու քեզ կնապիրեմ հոգիս ընտան մեջ Մինչև դու իմ սերը մի լավ հասկանաս Ու իմ համբույրները դու չմոռանաս Դու իմ սրտի մեջ ես, իմ թագուհի երազներիս մեջ ես սրտիս տիրուհի Կյանքս քեզ կտամ սիրո մի կրոկով Հոգիս կլսնեմ սիրո անշչուրով Սիրո մեջ դու պետք է անկեղծ լինես Սիրո մեջ դու պետք է դու զգուշ վարվես Որ չկործանես նրան Պետք է անկեղծ լինես Սիրո մեջ դու պետք է Հովանեսը տրամադրությունը փոխեց Ընդհանրապես ոչ միայն տաղավար, բայց ընդհանրապես շատ հեռուստաընկերությունը Պետք է անկեղծ լինես Այստեղ պետք է արդեն միասին երկիշ վարվես Հովանես, բրավո Անկեղծ սիրես Շնորհակալություն Էլ չեմ ասում առաջին ֆանատը, Էրիկը Ոչ կրծերսներ Ոչ կրծերսներ Էդ այն տողը, ես երկի մեջ Լավն էր Շատ Մերսի Ոչ Բոլորը լավն էր Այ, Հովանես ջան, անկեղծ եմ ասում, սկզբից երբ որ սկսեցիր երգել Սենց ինչ-որ լուրջ մտքեր եկան, չէ, են չի, պրիմիտիվա, հասարակա, համոզված է կատարում, բայց չի զգում ինչ է կատարում, չէ որ սենց բաներ է խառը։ Մեկ էլ զգում եմ ինչ-որ մեջն եմ այդ ընթացքում, շարժվում եմ, չէ, տանում, մեկ էլ սիրո մեջ գալիս այդ կախարդական պահը ու ես արդեն մեջն եմ, չգիտեմ։ Մերսի Գարիկ ջան Երկեր կան, և կատարողներ կան, որ սկզբից մի անգամից գերում են, բայց չեն արտնասնում են, ինչ որ դու արտնասրեցի։ Պարզը։ Էլ չասեմ դենա, որ պարզը պարզը։ Չէ, ինչքան ասած հաճելի է։ Մի խոսքով, ես, սա իմ էմոցիաներն են, հիշվեց, կրկներքը հիշվեց, ավելին ասեմ, չի մոռացվի։ Շնորհակալություն։ Անկեղծ լիներ, սիրո մեջ։ Դու պետք է դու զգուշ վարվես Սիրո մեջ։ Չէ, որ չկրծենես նրա։
ուրախացրիք մեզ շատ։ Շատ, Շատ մերսի։ բարձր տրամադրությունով ձեր հետ ապրեցինք այդ սիրարված պահերը շատ ուրախ էր։ Իմ համար parեցինք, շոկեցինք։ Ված չէր։ Ված չէր, մերսի։ Ես ասեմ, ես վերջին անգամ չգիտեմ երբ եմ սենց ուրախացել, երևի նախանցած տարվա ծննդյան օրս էր, այսքան բարել եմ։ Լավ տրամադրության համար հատկապես շնորհակալություն։ Այս կրկներքը այնքան հիթային էր, որ իսկը Թուփակը եթե նույնիսկ սաղ լիներ, ինքը այս տարբերակով էր երգելու։ Սիրո մեջ։ Մերսի։ Պետք է անկեղծ լինել։ Սիրո մեջ։ Ամենակարևորը դուք որ ասում եք պետք է անկեղծ լինել, դուք շատ անկեղծ եք այսօր։ Մերսի երգ։ Խնդրեմ, սավը տանեմ։ Զգացված։ Քանի որ Վոլֆ ջան, Աջան։ Վոլֆ ջան, ցավոք սրտի ես Իսկ եթե հնարավորություն տակ, ես եթե հնարավորություն տակ միգուցե ասեք իմ գոլեգաներին, ես ասում եմ ձեզ ոչ։ շնորհակալություն։ Ես քանի որ շատ ուրախացանք եւ տրամադրությունը բարձրացավ, ես միանշանակ չեմ կարող ասել ոչ, ես կասեմ ձեզ այո։ Շատ մերսի երգ ջան։ Ուրախանալը ուրախացանք, բայց ոչ մի ընդհանուր բան չկա այս պրոյեկտի մեջ։ Մենք կարենք այդպես ուրախանանք, օրինակ համար ձեզ հրավիրենք երեկի ծնունդին, մեզ լավ ուրախացնենք։ Հա, լավ ուրախացնենք մենք էլ ձեզ հետ շատ ուրախանայինք եւ բարձր տրամադրությամբ վերադառնանք տուն։ Այսինքն եթե մենք նայում ենք այս պրոյեկտին մի քիչ լուրջ, հավատալով իմ սկզբունքների ասում եմ ձեզ ոչ։ Շնորհակալություն։ Եթե հնարավորություն տայեք, ես ձեր հույսերը կարդարացնեմ։ Կյանքը շատ դաժան է, շատերիս համար, դժվար իրավիճակները միշտ մեզ լուսանամար։ Ես ցավում եմ, որ հիմա իմ որոշումը ոչինչ չի փոխի, իմ վճիռը ոչինչ չի փոխի, երկու ոչ արդեն նշանակում որ դուրս մնացիք, բայց իրոք առանց ոչ մի հեգնանքի, թեկուզ գիտակցելով, որ կարող է մինչև վերջ չգնայիք X Factor-ում, բայց եւս մեկ անգամ կուզեի ունենայիք հնարավորություն այս նույն էմոցիաները արթնացնելու մեր եւ դահլիճի մեջ։ Ցավոք այդ հնարավորությունը այսօր չունեցաք, բայց գոնե եթե մի քիչ ժպիտ կպարգևեմ, ես պատրաստում եմ ասել այո։ Մերսի գարիչին։ Մերսի շատ։ Աջակցություն։ Կյանքում պետք է դիմադրենք ու անվերջ մենք պայքարենք, ազգով միասին լինենք ու ամեն քայլ ձեռնարկենք։ Կյանքում պետք է դիմադրենք ու անվերջ մենք պայքարենք։ Դասին գլումովը հենց առաջուցել ոնց որ անտարամադիր լիներ, չգիտեմ ինչ։ Գլումովն է։ Հա, բայց Շուշանիկը զարմանալի է։ Այսինքն դու ստացում ես Գլումովը ոչ, բայց գոնեն 3-ը ասեին այո եւ դու կանցներ եք։ Հա, գրի։ Գոլի մեջ պետք է անկես լինել, բան չունեմ ասելու։ Ոչ կորցնենք նրան, բայց կորցրեցինք։ Հովանես ջան, ապրես հալալա ամենայն դեպս անկախ Ապրես ցավը։ ամենից։ Լավ է։ Ջան։ Թե վերջում հույսն է մեռնում, այսքան ասելով ապրում ենք պայքարում, ասում ենք ու ապրում Մենակ Շուշանիկ կար իր կարծիքը շատ զարմանալի էր, չգիտեմ։ Առաջ սաղ նորմալ էր, սաղ արդեն որ ասեմ այո պիտի ասեմ։ Չգիտեմ, ասած ոչ։